հերթագրվել է 6 պատգամավոր եւ առաջին հարցը միստր Վարողի իրավունքով կտամ ես Տիկին Թոմասյան դեսեք ԿՊ խմբակցության պատգամավորները որպես իշխող ուժի պատգամավորներ եւ նաեւ նախկինում իմ քայլ խմբակցության պատգամավորները անկախ նրանից թե իրենք գործադիրի որ գործողության կամ որ ոլորտի հետ են առնչվել ընդհանուր առմամբ կրում են քաղաքական պատասխանատվության ընդհանուր իշխանության եւ լավ եւ վատ արդյունքների համար դուք մինչեւ 2020 թվականի նոյեմբերը եղել եք իշխող խմբակցության անդամ արդյոք դուք կրում եք քաղաքական պատասխանատվություն ձեր իշխող խմբակցության անդամ եղած ժամանակաշրջանի համար իր բոլոր արդյունքներով հանդերձ շնորհակալություն շնորհակալություն դուք գիտեք Ես բազմիցս հայտարարել եմ, որ ես երբեք պատասխանատվությունից խուսափող տեսակ չեմ։ Ես կրում եմ պատասխանատվություն իմ բոլոր քայլերի եւ դրանց հետևանքների համար։ Բայց ես սովոր եմ պատասխանատվություն կրել այն բանի համար, ինչից տեղյակ եմ։ Ես չեմ կարող պատասխանատվություն կրել բաների համար, որոնցից անտեղյակ եմ։ Իսկ դուք շատ լավ գիտեք, որ խմբակցության ներսում եւ ընդհանրապես հատկապես պատերազմական իրավիճակում եւ դրանից հետո խմբակցությունը ընդհանրապես տեղյակ չի եղել կամ գոնե ես խմբակցության ներկայացուցիչ տեղյակ չեմ եղել իշխանության որևէ գործողության դրա տրամաբանության դրա հիմնավորումների մասին եւ եթե տեղյակ չեմ բնականաբար չեմ կարող գրել պատասխանատվություն անտեղյակության համար շնորհակալություն շնորհակալություն իսկ պատիվ ունեմ խմբակցության ամբողջ գործունեությունից դուք տեղյակ եք Տիկին Թոմասյան Պատիվ ունեմ խմբակցությունը նոր է ձևավորվել ավելի այլ ավանդույթներով եւ պատիվ ունեմ խմբակցությունը ուզում եմ հատուկ ընդգծել որ ընդիմադիր խմբակցությունն է եւ պատասխանատվությունը ընդիմադիր խմբակցության պատգամավորների դեպքում շատ ավելի այլ է բնականաբար ես կրում եմ նաեւ պատասխանատվություն պատգամավորական այս գործունեության համար շնորհակալ եմ շնորհակալություն Արեգնաս Մանուկյան Շնորհակալություն, նախ մի արձանագրում անեմ, որ քաղաքական պատասխանատվությունից խոսում է մի թիմ, որը ընդհանրապես որևէ հարցի հետ կապված